Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում Դավիթ անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը Հեռուն մոտիկ եմ բերում լեռնաժպիտ գույներով աստղազվարդ բույլերով հեռուն մոտիկ եմ բերում Վանաձորի երկնքում սիրամարգի մի փետուր ինձ նամակներ է գրում յասամանի գույներով։ Յասամանի գույներով մայրս մտնում է այգի, կարմիր խնձոր է բերում հորս ձեռքի բույրերով, խինդ ու ծիծաղ է բերում հորս պաչ այտերին և առավոտ է բերում յասամանի գույներով։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մեր զրուցակիցն այսօր բանաստեղծ արձակագիր մտավորական Վահագն Մուղնեցյանն է։ Բարև ձեզ, պարոն Մուղնեցյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մուղնեցյան, սկսենք ձեր արմատներից, որտեղից եք արմատներով։ Ցավոք, ես ոչ պապ եմ տեսել, ոչ տատ, եւ նրանց պապի, տատի գուրգուրանք, խրատներ, ով աղջի վիճակվեց, որ դաստիարակվեմ, բայց հայրիկս շատ է սիրում խոսել մեր գերդաստանի մասին, պապիկս հայրիկիս հայրը եղել է Ցարական Ռուսաստանի առաջին գիլդիայի կուպեց, Մկրտիչ Մուղնեցյանցը, Խրիմյան հայրիկի շատ մոտ ընկերն է եղել, նրանց նամակագրությունը պահպանված է պետական արխիվում, սիրում էր պատմել և հորս պատմություններից գիտեմ, որ մենք արմատներով Կիլիկիայից ենք։ Իմ պապը եկել է Թիֆլիս, սկզբից այն ժամանակ, երբ որ Ցարական Ռուսաստանի ժամանակ հայտարարվել է, որ բոլոր վաճառականները բաները գալիս են և 5 տարի հարկից զրկվում են, նա եկել է Թիֆլիս, Թիֆլիսում կա Մուղնեցյան Սվանք, Մուղնեցյան եկեղեցի, այդ էլի մեր հարկածնա ունենք Մուղն ու Վանքման, բոլորը մեր ազգանման հետ են կապվում, ընդեից այն ու հետև եկել իրա նստավայրը եղել է մեծ պառնին, օրինակ Գյումրու պլպլան ժամի դիմացի մի հարկանի խանութների շարքը եղել է պապիս սեփականությունը, ինքը շատ բաներ ունեցել, Եվ դե խորդային տարիներին այտենց ամեն ինչ ձերքից առելուց հետո այդ հորս էլ աղսորելուց բանից և ամեն ինչ հետո, այն աստիճանի, որ նույնիսկ ես, որ իմ հոր ամենակրտսեր զավակն է, ինձ թույլ չտվեցին կոմունիստ դառնամ, անընդհատ տեղակալ եմ եղել, ցանկացել եմ լինել, որպեսզի ասենք գլխավոր խմբագիր աշխատեմ կամ բան, Բայց ինձ այդպես էլ թույլ չտվեցին։ Ես մեծացել եմ մտավորականների ընտանիքում, հայրս հրաշալի ասացող էր, հրաշալի պատմություններ գիտեր, պատմում էր մեզ, էպոսից բռնած, ամեն ինչ են փոքր ժամանակից հորից ենք ամեն ինչ լսել սովորել, մայրս էլ, մորս ինչքան հիշում եմ, իմ աչքի առաջ գալիս է, գիրքը դիմացը դրած, ավելի ընթերցասեր մարդ ես երբևէ չեմ պատկերացնում, նա եղել էր լիկ կայանների հետ անգրագիտության վերացման բանի ղեկավարը Վանաձորում, դե հորս, որ ակսորից վերադարձել է, չեն թողել Երևանում ապրի, մեր տունը Երևանում է եղել, քաղաքի կենտրոնում են ընդվորում, կոչվել է ազատ ակսոր, հայրս Վանաձորում տունը սարքել, բան այնտեղ ես ծնվել եմ, մեր երեխեքային դեր ենք ծնվել, որ մենք քաղաքի կենտրոնում տուն ունենք մայրաքաղաքի կենտրոնում։ Իմացել եմ, երբ որ ընդունվեցի համասարան, մայրիկիս ասեցի, «Մամ ջան, տես, համընդունվել եմ համել քաղաքի կենտրոնում, ինձ Կինոնայրի վերև ասի, հանրակացարանի սենյակ են տվել արդեն բան»։ Ինքն մամաս լաց եղավ, դե հայրս մահացած էր արդեն, շուտ է մահացել հայրիկս։ Ասեց, «Այ Բալա ջան, ինչի՞ տա պետք է հանրակացարանը, հենց քաղաքի կենտրոնում ախր դու պապական տուն ունես», ասեց, «հայրական տուն ունես»։ Ասեց, «Մամ ջան, բան չի՞ չես ասել, որ այսքան ժամանակ»։ Դե ես էի մամայիս պահում, բան, ես ու մամաս էինք մնացել։ Մի ասեց, «Այ Բալա ջան, վախենում էի, որ իմանաս ինձ թողես գնաս»։ Ասեց, «Բան, դրա համար չէի ասում»։ Եվ ես մի քարատող ունեմ, ինքը շատ եմ սիրել իմ ծնողներին, մինչև այսօր էլ շատ սիրում եմ իրենց, դա մի զգացումա, որ երբեք չի անցնում, նրանք կան, չկան, նշանակություն չունի։ Իսկ հորս պարզապես սիրել եմ փառաբանելով, սիրել եմ մի ասենց միֆական այդ գույների մեջ, շատ բանով, ասենց քարատուղ գրեցի, իմ մեծերին փառք եմ տալիս ամեն օր, վերևներին փառք եմ տալիս ամեն օր,
vor hatkapes hayres yegav hayrei amenorvan parkem talis amenor yev yes sens irentsov em haskatsel te inch an nshanakum sirut tsmvel vot em mi hekatayin kaper iras mez yev enkernerein shat lav enkernerein yev shat shat ein irar sirum yev tor pokhreink mez zamanak ten sovorutyun kar vor hyurer mtnum tun Ձերները քսում են երեխայի գլխին շոյում էին ասում էին մամային էս շատ սիրում թե պապային պարտադիր հարց էր հենց դուն էին մտ դե մենք էլ վեց երեխա էինք ես ամենափոք բոլորն ասում էին մամային միայն ես ասում էի հայրիկիս եմ շատ սիրում հետո որ հայրիկս մահացած էր արդեն չկար ասացի մամ բոլորը տենց էին ասում ես ասում էի հայրիկին եմ շատ սիրում ինչի էլի դու ամենաշատ ինձ էի սիրում ասեց այ բալաժան ախար ես էլ էի ամենաշատ հայրիկին սիրում Այդ գաղտնիքները իմացա։ Պարոն Մունեցյան, այն ժամանակ հեշտ չէր ընդունվել համալսարան, հիմա էլ այդքան հեշտ չէ, բայց անհամեմատելի բարդ էր, ամեն մեկը չէր կարող ընդունվել։ Խոսենք ձեր կրթությունից, ինչպես հաջողվեց ձեզ ընդունվել համալսարան, ինչ կրթություն ստացաք եւ հետագայում որքանով ծառայեց ձեզ ձեր կրթությունը։ Դե ես ծնվել, մեծացել եմ, աշխատել եմ եւ սովորել եմ, ավարտել եմ Վանաձորի Գաբրիել Սնդուկյանի անվան միջնակարգ դպրոցը, մինչև որս էլ համոզված եմ, որ ավելի լավ դպրոց, չի ես չեմ պատկերացնում, ավելի լավ դպրոց, ավելի հրաշալի ուսուցիչներ, ավելի հոգատար, շատ անձրևոտ քաղաք էր Վանաձորը, հիմի այդ աստիճանի չէ, ժամանակ շատ անձրևոտ էր, մեր ուսուցիչները, եթե անկած որը մեկը դասի չէր գրում, դե հեռախոս չկար, մինչև ծնկները ցեխի մեջ ասֆալտած փողոցներ չկային բան Գալիս էին մեր տները, իմանան ինչի դասի չենք գնացել։ Շատ հոգատար ու շատ լավ ուսուցիչներ ենք ունեցել։ Մինչև այսօր էլ ես ուսուցչի պաշտամունք ունեմ։ Չնայած ուսուցչի նկատմամբ այդ սեր ու հարգանքը, որ մեր սերնդի մեջ շատ որոշակ է եղել, եղսվեց, մի տեսակ կարծես թե գունաթափվեց։ Ես տենց բարազություն եմ գրած, ահա նրանք ուսուցչապետ եւ ուսուցիչ, բարեշնորհ խրատասեր եւ իմաստուն, որոնց տեսակը ամբողի մեջ, որոնց տեսակը մահացավ ճամփաբաժնում, մոտավորապես տենց եւ մեր մի ուսուցիչն է մնացել ողջ, մեկը բոլոր ուսուցչի օրերին անպայման նրան տնից հանում ենք, մեծ արյուն փռաբանում ենք։ Ես դպրոցում շատ լավ եմ սովորել, մեր դասարանը 28 հոգի էինք, անխտիր բոլորը շատ լավ սովորող աշակերտներ էին, նրանք հենց արդեն որ 6-րդ, 7-րդ դասարանից պարզ էր, թե մեր կողմնորոշումը, դասարանում միայն ես էի, որի կողմնորոշումը հումանիտար առարկաներ էին այդ ուղղությամբ, եւ այդ ժամանակ արդեն սկսել էի մեր քաղաքի կայս թերթում բան որոշ բաներ էի գրում, բանանում, սիրում էի գրել, եւ բոլորը ընդունվեցին Պոլիտեխնիկ ինստիտուտ, նրանց մասին Պրավդա, Իզվեսյան, մեր ավանգարդ թերթը բոլորը գրեցին, որ այդ ավարտեցին դպրոցը եւ այդ մի կուրս եղան։ Ընդունվեցին ինստիտուտ բոլորը։ Միայն ես եկա Երևան եւ ընդունվեցի ժուրնալիստիկայի բաժին, իրոք որ այդ ժամանակ դա շատ մեծ կոնկուրս էր, փոքր խմբեր էին ժուրնալիստիկայի կուրսերը եւ միայն գերազանցներով 4 գերազանց պետք է ստանայինք, որ ընդունվեինք համասարանի ժուրնալիստիկայի բաժին։ Մինչև դասերը սկսվելը ես արդեն աշխատում էի մասնագիտությամբ Պոլիտեխնիկ թերթի խմբագրությունը որպես պատասխանատու քարտուղար։ Այնուհետև էլի բազմատիրաշ, բազմատպականակ թերթերում աշխատել եմ, ապագա բժիշկ, երիտասարդ բանվոր, հետո գնացել եմ ֆիլմ թերթում, դասալ, ամենտեղ աշխատել եմ որպես պատասխանատու քարտուղար խմբագրի տեղակալ։ Երրորդ կուրսից ավանգարդ թերթում Լորիս Կրոյանը հրավիրեց որպես բաժնի վարիչ աշխատեցի, ապա աշխատել եմ սովետական գրոհրատարակչությունում, ժամանակակից գեղարվեստական գրականություն խմբագրությունում որպես ավագ խմբագիր, գրողների միության նոր կապսագրում որպես դարձյալ ժամանակակից գեղարվեստական գրականության բաժնի վարիչ։ Ինձ համար իմ մասնակցությունը շատ սիրելի էր եւ ես ուրիշ որևէ գործով չեմ զբաղվել, աշխատել եմ նույնիսկ մի քանի տեղ իմ մասնակցությամբ, ասենք եթե երբ ավանգարդում բաժնի վարիչ աշխատում, Սովետական Հայաստան թերթում էլ երեկոյան օրի մեջ աշխատում էի որպես սրբագրիչ,
Բայց եթե ես այդ մասնակցությունը ընդրած չլնեի, այնուհետև գրող չէի դառնա, միշտ սիրել եմ գեղարվեստական ակնարկներ գրել։ Ինձ շատ լավ գիտեին իմ խմբագիրները եւ ասենք որ գործուղման էի գնում, հիմնականում գնում էի, որ գեղարվեստական դիմանկարներ, ասենք նկարչի դիմանկար, ճարտարապետի կամ բնության հետ կապված գյուղի դիմանկարման, գեղարվեստական դիմանկարներ էի գրում, աշխատում էր ինձ հետ միասին, նաեւ Հրանտ Մաթևոսյանի եղբայրը, Հրաչյա Մաթևոսյանը, էլ արձակագիր էր նաեւ, նա մի օր ինձ ասեց, Հրանտ է քեզ կանչում, ես էլ չգնացի, համաչեցի, բան ասի, դե ինչի՞ է կանչում, բան, մի քանի անգամ ասեց, ինչ ես վիրավորում, ասեց, կանչում, քեզ ուզում է, բան, գնացի, ասեց, բոլորը պատմվածներ են, ինչի՞ ես ակնարկի տակ բաներ անում, եւ դա մի խթան էր, որ ես իրեն չասեցի էլ, որ ես գաղտնի գրում եմ, բան, արդեն գիրքս պատրաստ է, եւ մի շատ իմ կեսագրության մեջ մի բան կատարվեց, իմ առաջին գիրքը արդեն պատրաստ էր, եղբայրս գրականագետներ Շավարժն ունեցան, ցեպական տան մեջ միասին էինք ապրում, ասեց, դուր կարդա, գիրքը նոր տար, այդ գիրքս էլ արդեն պլանավորված հրատարակչությունում, որ պետք է տպագրվեր, առավոտ 7-րդ առավոտյան, մեկ էլ մամայիս ձայնից, ճչոցից, վերկացայի կատեսա, մի հատ խարվիկ, եղբայրս իմ պատմվածները, վիպակները լցրել էր, գետին ու վառել էր, ճիպոտը ձեռին կանգնել, որ հանկարծ որևէ թղթիկը դուրս չտրչի, ես սարսափար եղա իհարկե, մամաս էլ լացել էր նում, բան էր նում, ասեց, մինչև ես չիմ անեմ, քո, որ դու անհատականություն ես որպես ստեղծագործող, թույլ չեմ տալու, թույլ չեմ տալու, քթի քո ոճը, քո անհատականությունը, նոր ես քեզ թույլ կտամ, այտենց եղբայրս միշտ դաժան ա եղել իմ հանդեպ, բայց մայրիկս ինչ գրեի, բայ, ուրախանում էր, հավանում էր, թույլ սպաչում էր, բայ, իսկ եղբայրս ավելի դե ուրիշ աչքով էր կարծում։ Ձեր առաջին գրաքննադատը կարելի ասել եղել է ձեր եղբայրը։ Առաջին քննադատը որպես քննադատ եղել է եղբայրս, հետո արդեն երբ տպագրվեց իմ պատմվածքների ժողովածուն, հետո Ալիս Վեպեմանովան, Սարգիս Փանոսյանը, երջանկահիշատակ, շատ լավ գրականագետ էր, այս առումով գիտեք ինչ եմ ուզում ասել, այն ժամանակ գրաքննադատությունը մենք բոլորս գիտեինք, թե ինչ է նշանակում, ու բոլոր գրողները անխտիր շատ զգուշավոր էին, որ կարող այդ գրաքննադատները ջարդուխուրդ անեն իրենց, վաղուց նման բան չկա, գրաքննադատությունը գրականագիտության բաժնից դուրս պրծավ, հիմա շնորհանդես դրա փոխարեն, ով ինչ տպագրի, շնորհանդես են անում, շնորհանդես բառի իմաստն էլ չգիտեն, ես մի քանի հոգու հարցրել եմ, իրոք չգիտեն շնորհանդես բառի իմաստը, ոնց որ շատերը հայրենիք բառի իմաստն էլ չգիտեն, օրինակ ինձ, երբ որ իմ առաջին գիրքը տպագրվել էր գրողների միությունում, քննարկվում էր գիրքը, կային գրքի քննարկումներ էին, մեծ քննարկումներ, ամեն պայմանը ստեղծված էր, որ գրողը շատ ուշադիր լինի, զգույշ լինի այն լեզվական առումով, բոլոր առումներով, եւ ես ամենաշատ ասենց անհանգիստ սպասում էի, որ հատկապես իմ ավակ ընկերները, գրող ընկերները գան խոսեն, որ առաջերտին նրանք կարողա ինձ ջարդուխորդ անել, բարի իսկականը, բայց փառք ասը, որ ընդունվեց առաջին գիրքս, իսկ իմ Ալիս Վեպես արդեն մեծ աղմուկ անեց, շատ լավ ընդունվեց, դրան երկրորդ վեպը հաջորդեց, ես որոշել էի գրեմ վեպ երկրագրություն, կարողացա իրականացնել, Ալիս երկրորդներ տաբու, իմ վեպեր արդեն կան, բայց խորհրդային տարիներին դե գրողների համար բոլոր պայմաններն էին ստեղծված, նաև տպագրելու, տպագրվելու խնդիր չկար, եթե անցնում էր ամեն ինչով գլավլիտո եւ այլ գրաքննադատների ձեռքի տակով անցնում էր, այդ պատվերով տպագրում էին մեր գրքերը, ոչ միայն տպագրում էին, այլև մեզ հոնարար էին տալիս, օրինակ ասենք Ալիս Վեպի հոնարարով ես կարող էի այն ժամանակ ամենալավ մեքենան Վոլգա 24-ի, իմ Ալիս Վեպի հոնարար, գնահատվել է, հա, գնահատում էին գրողներին, չնայած այն ժամանակ էլ կային որոշ գրողներ, որ շատագրությամբ էին զբաղվում, հատկապես այդ հոնարարի համար,
Հետագայում դե եւ ոչ միայն պետպատվերը, այլ եւ պետական աջակցությունը զրկեցին գրողներին եւ իմ վերջի 3 գիրքը իմ ընկերներն են տպագրել, իմ ընկերների մեկնասությամբ են տպագրել իմ վերջի գրքերը։ Պարոն Նունեցյան, ներկա սերունդը որքանով է կարդում գրականություն, ու եթե մենք երբևէ դադարենք կարդալ գրականություն, Թումանյանին, Չարենցին, Իսահակյանին ներկայացնել մեր հաջորդ սերնդին, ինչ կլինի մեզ հետ որպես ազգ, եթե մենք դադարենք այդ ամենն անել։ Անկեղծ ասած, ազգի արգանդը երբեք չի չորանա, չնայած հիմա իրոք այդ վտանգի առաջ եք, այսօրվա իրականությունը դա է մեզ հուշում։ Ես, ասենք մի 30-35 տարի առաջ այն համոզմունքն ունեի, որ ամբողջ խորհրդային կայսրության բոլոր հանրապետություններում, բոլոր ժողովրդերի մեջ ամենաընթերցասը ժողովուրդը հայ ժողովուրդը։ Գրախանութների մոտ հերթեր էին գոյանում, որ նոր գրքեր էին տպագրվում եւ այլն, եւ եթե ուզում էին իրենք մտավորական Երևան, հայրենասեր Երևան ամբան, ասում էին ես այսքան գիրք ունեմ։ Գրեթե անխտիր ունեին ընտանեկան գրադարաններ, ընդ որում ոչ փոքր գրադարաններ, չնայած ասում եմ այն ժամանակ էլ կային, որ այդ գրադարանները ստեղծում էին որպես կահույքի մի մաս, այդպես մարդիկ էլ կային, բայց մեծամասամբ ընթերցող էին և շատ լավ ընթերցողներ էին։ Մենք այս մասին շատ ենք խոսել և շատ ենք ցանկացել հասկանանք բուն պատճառը, թե ինչու հասանք այս վիճակին, երբ որ ընթերցել հասկացությունը այդքան մեզնից սկսեց հեռանալ։ Նախ դե բոլորս գիտեք, որ այդ թվային տեխնիկայի համակարգչային այդ խորապես ազդեցին, իմ մարդիկ կան վեպը կարդում են հեռախոսով, բայց գրքի հետ շփվելը բոլորովին ուրիշ բան է, գրքի հետ նյութապես, նյութական շփվելը, գրքի այդ տպագրական թղթի ներքի հոտն առնելը, նախ գիրքը ընթերցելու ժամանակ խորապես զարգանում է մարդու երևակայությունը, բացի այդ ընթերցելու ժամանակ ճշմարիտ ընթերցողը դառնում է գործողությունների մասնակից, շատ մեծ նշանակություն ունի։ Հիմա հետո եղավ անտարբերության մի վիճակ, որ այսօր էլ կա, այդ վիճակը ընդհանրապես շատ վտանգավոր բան է մեր ժողովրդի մեջ, հնարավորության բնակչության մեջ արդեն արմատավորվել է անտարբերությունը, եթե նույնիսկ հայրենիքի նկատմամբ, հայրենիքի անվտանգության նկատմամբ անտարբերությունը զգացվում է, ուրեմն պետք է հասկանանք, թե որ ամենուր եք, ամենտեղ այդ անտարբերության բացելը մտել է մեր ազգաբնակչության մեջ։ Դե մեր ազգին միշտ դժվար ժամանակներ են բաժին ընկել, տառապանքի ժամանակներ շատ ենք ունեցել, և վստահ է, որ մեր ազգի արգանդը չի չորացել, որ կգա ժամանակը, բայց այսօր այդպես է։ Ճիշտ ասած, վերջերս ես շատ ուրախացա, եւ որ փոքր թոռնիկս 3-րդ դասարան է, դպրոցից հրավիրեցին, միջոցառում էին արել, Հովհաննես Թումանյանի Կիկոսի մահը բեմադրեցին 8 տարեկան երեխաները, հետո բոլորը Թումանյան էին կարդում, հետո մեկ-մեկ վեր, ով ասում էին ինչ կարող էր կարդալ Թումանյանից, հարցնում էր դասղեկը Գեր Մարկոսյանը, և անխտիր, համարձակ, հրաշալի բան, և իմ 8 տարեկան թոռնիկը շատ սիրում է կարդալ։ Իմ ընկերները, ովքեր մանկագիրներ են, բան ինձ նվիրում են գիրք ու գրում են, որ ընկերոջս թոռնիկին բերմանավան, որ մակագիրը անծայագրված, անպայման պետք է բացի կարդա, նոր տանի, դնի իր տեղը։ Այսինքն ես վստահ եմ, գիտեք ինչ, ես պատերազմի, մեր պատերազմների ժամանակ էլ մենք մտածում էինք, թե այս նոր սերունդը այնպիսին չի լինելու, ինչպես մենք եղանք, բայց համոզվեցինք, որ չէ, այդ նոր սերունդն էլ հրաշալի տղերք են, իրանց սրտի մեջ հայրենիք ունեցող, իրանց արյան մեջ զորականի կրգիրներ ունեցող ոգեղ են տղերք են, ապացուցեցին։ Ես այս հարցին իհարկե բոլորանվեր դժվարանում եմ պատասխանել, կարծում եմ ոչ մեկն էլ չի կարող, որտեղ նախ պետք է նաև այսօրվա քաղաքական իրավիճակի վիճակն էլ ի նկատի ունենանք, թե ինչ է կատարում, և մենք ասենք մեր բնակչությունը ինչով է սնվում, ամեն օր ինչ-որ վատ բաներ ենք լսում, ինչ-որ մի, և կամաց-կամաց հոգի նման մինեմ, ոնց որ թե իրարից բաժանվեն, անջատվեն իրերից, շատերը նույնիսկ չգիտեն էլ, որ հոգի ունեն, և մենք միշտ ավելի հոգևոր ենք եղել, մեր սերունդը եղել է շատ ավելի հոգևոր, քան նյութական,
իսկ այսօր նյութապաշտությունը արդեն հասել է իր գագաթնակետին եւ մի շարք պատճառներով Պարոն Մուղնեցյան, մարտական գործողությունների մասնակից եք, փող գնդապետ եք նաև, խոսենք այս մասին, մեր նախնական զրույցում ասացիք, որ երբ որ ծնվում է հայ տղա, նա արդեն զինվոր է, զինվորական է, զինվոր է։ Հայրիկս պատմում էր, որ իր ժամանակ, երբ որ մեր տարիքին է ինքը եղել, ինքը շատ լավ հիշում էր, որ եթե տղա երեխա էր ծնվում, օրորոցից անպայման հրացան էին կախում։ Հենց այդ ժամանակից այն գիտակցության, որ ծնվել է ազգի զինվորը, ազգի պահապանը, ազգի հույսը, մեր ընտանիքում էլ ինքը այդպես շարունակել, ես էլի գիտեմ շատ ընտանիքներ, որտեղ այդ դրվածքը պահպանվել է։ Եվ այս մեր մեկը մեկին հաջորդած այդ պատերազմները մեծ ու փոքր ապացուցեցին, որ այդպես պետք է լինի։ Ես օրինակ դպրոցում անցնում են զինվորական գործ, բարձր դասարաններում, բայց պետք է զինվորական գործը անցնեն առաջի դասարանից։ Այնքանով, որքանով որ տարիքում ընկալելի կլինի, ինչ չափի, ինչ մակարդակով, ոչ թե հասնում են, ասենք, 8-րդ-ին, 9-րդ, կարծեմ 10-րդ դասարան, նոր սովորեցնում են ընդամենը ավտոմատ քանդել հավաքել։ Բայց դա շատ քիչ է։ Եթե սովորում են, պետք է նաև կրակել սովորացնեն։ Այսինքն դպրոցը ավարտող տղաները, բայց ես օրինակ Չարենցի անվան դպրոցում գնացի, տեսա այդ տեն պահին, որ այդ ավտոմատը քանդում հավաքում էին, ընդհանրը մի ավտոմատ ունեին, հին մի ավտոմատ, եւ մյուսները կանգնած էին հերթի, որ իրենց հերթն էլ հասնի, որ իրենք էլ բան։ Եվ միայն աղջիկներ էին, շատ զարմանալիորեն։ Հարցրեցի, ասեցի, ինչի տղանը, ասում աղջիկները շատ ավելի ակտիվ են այս հարցում, ասեց, չգիտեմ, ասում ես տղաների հետ անընդհատ խոսում եմ, ուզում եմ բացատրեմ բան, ասեմ, ասում է շատ ակտիվ են աղջիկները։ Եվ վաղուց ժամանակն է, որ մեր աղջիկները նույնպես ընդգրկվում են զինված ուժերում, որ հիմնովին վերանայվի բանակի կառուցվածքը։ Մենք շատ լավ էլ գիտենք, որ Միացյալ Նահանգների, ասենք Իսրայելի, շատ եվրոպական երկրներում ռազմական օդաչուներ, հետախույզներ, ինչ որ կանեք հավասարապես տղաների հետ ծառայում են եւ շատ լավ է ծառայում։ Մանավանդ մենք այնքան մի բազմամիլիոնանոց ժողովուրդ չենք, պետք է այդ հարցին ճիշտ մոտեցումը լինի։ Վահագն Մուղնեցյան, տարիքն առած գրողը, մտավորականը, ինչ ասելիք ունի երիտասարդ Վահագն Մուղնեցյան գրողին, եթե այսպես ձևակերպեմ։ Անկեղծ ասած, կարող է այլ կերպ ընդունվել իմ պատասխանը, բայց իրականությունը այն է, որ ես երբ որ իմ գրքերը վերանայում էի, որպեսզի վերահրատարակեմ, գրեթե ոչ մի միջամտություն չեմ առել։ Այսինքն ես որպես գրող այդքան էլ չեմ փոխվել, իհարկե տարիքը եւ մարդը միշտ սովորում է։ Մեկը այդպես մարդ չկա, եթե մի մարդ ասում է, ես այլևս սովորելու բան չունեմ, ուրեմն դա նա մարդ չի, բոլոր տարիքում էլ սովորում են։ Ասենք իմ կյանքի փորձը, նաև նոր գաղտնագիտության ուսումնասիրություն եւ այլն եւ այլն, հիմա որ ես սկսեմ նոր գործ գրել, աշիղ գրել եմ եւ եւ արցակ եւ չափածո ստեղծագործել եմ, բոլոր ես զգում եմ տարբերությունը, ավելի շատ դեպի հոգեվորը, ավելի շատ դեպի վերևը, ավելի շատ անտեսանելի աշխարհների մասին մտորումները։ Մենք մեծանում ենք այն համոզմամբ, թե երկիր մոլորակն է մարդկության բնորանն է, չնայած մարդը տենց էլ չի հասկանում, եթե որ ես երկիր մոլորակը իր մեծ հայրենիքն է, եւ պետք է գիտակցեն դրա համար էլ իմի արդեն երևում է ամբողջ երկիրը, ինչ որ ես ինձ մասին ունեմ մի շարք բանազություններ եւ մի ամբողջ պոեմ, խոսմունք, որ երկիր մոլորակն էլ համբերությունը պետք է սպառվի, էլի հերիք եղավ, ինչքան ես երկրի կեղևը քչփորեցիք, երկրի ջրերի մեջ պայթացիք, երկնքեր շերտերը ոչնչացիք, բանալեցիք, այսինքն բնականաբար հիմա այլ կերպ եմ մտածում, օրինակ երիտասարդ Վահագն Մուղնեցյանին ճանաչողները, այսօր իմ մոտիկ ընկերները զարմանում են, որ ես շատ համբերատար եմ։ Ես երբեք համբերատար չեմ եղել, եմ բռնկվող, եղել եմ շուտ, այսինքն կյանքը ինքը այդ կյանքի դասերն են, էլի, եթե ես ինքս եմ փորձել ամեն ինչ արել, որ ինձնից ստեղծեմ, սարքեմ այն մարդը,
Jeglondoni, Herosneri Pes, Umies Sirilem, Umies Matazuma, Tramarta Senspatelni, Uimam Voskian Kumel, Matazume, Musuci Pes, Martarnam, Im Kumire, Relaim, Usuci, Robert Sakiane, E șate, eu sunt Urias Ira, Vezorem, Ignaz Mahadu, Artenim Peses. Paravor vom lăsa metrăschile. E vor aseți vor. Amen, inci cartez gâma în uhuțam vor mengme arjecneriți în zer cum mazga în arjecneriți. Pați hor cum testul meng vor etcan heșci, mesniți halel, în inci vor meza patcanum, inci vor mer Arianna patcanum, etcanel heșt panci. Vădem gore în tanic nerum pahpan vuma, e pet că am mengher, pentru tanic e șat meț de proces. Ամենամեծ դպրոցն տանիկն է։ Եվ մենք պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք եւ ընտանիքին, եւ ընտանիքում ծնողների հորմոր փոխադարձ սերը պետք է կատարյալ լինի, եւ սերը կատարյալ կլինի միայն այն դեպքում, երբ որ շաղախված է հարգանքով։ Թե չէ ցանկացած սեր կարող է միանգամից փչվել կամ դառնալ ուրիշ բան։ Իսկ զգացմունքը, որպես այդպեսին զգացմունքը կարող է երկարակյաց լինել, եթե ուղեցվում է փոխադարձ հարգանքով։ Եվ այդ սիրով հարգանքով զորացող ընտանիքներում անպայման կլինի այնպես, ինչպես մեր ժամանակ եղել։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։